աստծուն մոտ է եւ բանն աստված է։ Նա սկզբից աստծուն մոտ է, ամեն ինչ նրանով եղավ եւ առանց նրա ոչինչ չեղավ, որ եղել է։ Կյանքը նրանով է եւ այդ կյանքը մարդկանց համար լույս էր եւ լույսը խավարի մեջ լուսավորում է եւ խավարը նրան չնվաճեց։ Կար մի մարդ, Աստծու ղարկած, նրա անունն էր Հովանես։ Սա եկավ որպես վկայի, որպեսզի վկայի լույսի մասին, որ բոլոր նրա միջոցով հավատան։ Ինքը լույս էր, այլ եկել էր, որ վկայի լույսի մասին։ Այդ լույսն էր ճշմարիտ լույսը, որ լուսավորում է ամեն մարդու, որ գալու է աշխարհ։ Նա աշխարհի մեջ էր, եւ աշխարհը նրանով եղավ, սակայն աշխարհը նրան չճանաչեց։ Յուրայինների մոտ եկավ, բայց յուրայինները նրան չընդունեցին։ Իսկ ովքեր նրան ընդունեցին, նրանց իշխանություն տվեց լինելու Աստծո որդիներ, նրանց, որոնք իր անվանը կհավատան, նրանք ոչ արյունից, ոչ մարմնի կամքից եւ ոչ էլ մարդու կամքից, այլ Աստծուց ծնվեցին։ Եվ բանը մարմին եղավ ու բնակվեց մեր մեջ, եւ տեսանք նրա փառքը, նման այն փառքի, որ Հայրն է տալիս միածնին, լի շնորհով ու ճշմարտությամբ։ Աստծուն ոչ ոք երբեք չի տեսել, բացի միայն միածին որդուց, որ հոր ծոցում է։ Նա հայտնեց նրան. Հովանեսը ասաց. Ես ձեզ մկրտում եմ ջրով, ձեր մեջ կա մեկը, որին դուք չեք ճանաչում, որը գալու է իմ ետևից և որի կոշիկների կաբերը արձակելու արժանի չեմ ես։ Հետևյալ օրը նա տեսավ Հիսուսին, որ գալիս էր դեպի իրեն ու ասաց. Ահա գառն Աստծու, որ վերացնում է աշխարհի մեղքը։ Սա է նա, որի մասին ես ասում էի. Իմ ետևից գալիս է մեկը, որ ինձնից մեծ եղավ, որովհետև ինձնից առաջ կար։ Եվ ես չէի ճանաչում նրան, բայց որպեսզի հայտնի լինի աշխարհին, դրա համար ես եկա ջրով մկրտելու։ Հովանեսը վկայեց եւ ասաց. Տեսա հոգին, որ իջնում էր երկնքից, որպես աղավնի, եւ հանգչում նրա վրա։ Եվ ես չէի ճանաչում նրան, սակայն նա, ով ինձ ուղարկեց ջրով մկրտելու, նա ինձ ասաց. Ում վրա տեսնես, որ հոգին իջնում եւ մնում է, նա է, որ մկրտում է Սուրբ Հոգով։ Եվ ես տեսա ու վկայեցի, թե սա է Աստծու որդին։ Հաջորդ օրը Հիսուսը որոշեց Գալիլա մեկներ, գտա Ֆիլիպոսին, նրան ասաց. Արի իմ հետևից։ Ֆիլիպոսը գտնում ու Նաթելային ու նրան ասում, ում մասին, որ Մովսեսը օրենքի մեջ և մարգարենները գրել են, այո, գտա նրան Հիսուսին, Հովսեփին որդուն Նազարեթ քաղաքից։ Նաթանայելը նրան ասաց, իսկ կարելի է, որ Նազարեթից մի որևիցե լավ բան դուրս գա։ Ֆիլիպոսը նրան ասաց. Արի եւ տես։ Երբ Հիսուսը տեսավ Նաթանայելին, որ իր մոտ էր գալի, ասաց նրա մասին. Ահա իսկական մի իսրայելցի, որի մեջ նենգություն չկա։ Նաթանայելը նրան ասաց. Որտեղից ես ինձ ճանաչում։ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրան. Ֆիլիպոսը դրկեց չկանչած, երբ թզենու տակ էր, տեսա քեզ։ Նաթանայելը պատասխան տվեց նրան եւ ասաց. Ռաբի, դու ես Աստծու որդին, դու ես Իսրայելի թագավորը։ Իսուս պատասխան տվեց նրան ու ասաց, նրա համար ես հալածում, որ քեզ ասացի, թե ծզելու ծակ տեսար քեզ, դանի շատ ավելի մեծ բաներ պիտի տեսնես, և ասաց նրան, ճշմարիտ եմ ասում ձեզ, պիտի տեսնենք երկինքը բացված և Աստծու հրեշտակների բարձրանալիս և իշտերիս Աստծու որդու վրա։ Գալիլեա հասնելու երրորդ օրը Կանա քաղաքում հարսանիք կար, և Հիսուսի մայրը այնտեղ էր։ Հարսանիքի հրավիրվեցին նաև Հիսուս և իր աշակերտները, և երբ գինին պակասեց, մայրը Հիսուսին ասաց. Գինի չունեմ, և Հիսուսը նրան ասաց. Ինչ ես ուզում ինձանից, ով կին, իմ ժամանակը դեռ չի հասել, նրա մայրը սպասավորներին ասաց, ինչ որ ձեզ ասի,
արեք։ Այնտեղ կային քարե 6 թակուիկներ հրյաների սովորության համաձայն մաքրվելու համար։ Նրանցից յուրաքանչյուրը շուրջ 100 լիտր տարողություն ուներ։ Հիսուս նրանց ասաց. «Լցրեք այդ թակուիկները ջրով»։ Եվ լցրին Բերնեբերան, եւ ասաց նրանց. «Հիմա վերցրեք եւ տարեք սեղանապետին»։ Եվ նրանք տարան։ Եվ երբ սեղանապետը ճաշակեց գինի դարձած ջուրը, ու չէր իմանում, թե որտեղից է, բայց սպասավորները, որոնք ջուր լցրին, գիտեին, խոսեց Թեսայի հետ։ Ամեն մարդ նախ ընտիր գինի է մատուցում, եւ երբ հարբած են, այն ժամանակ վատը։ Իսկ դու ընտիր գինին մինչև հիմա պահել ես։ Հիսուս այս առաջին նշանն արեց Գալիլեայի Կանա քաղաքում, որպես սկիզբը նշանների եւ հայտնեց իր փառքը, ու նրա աշակերտները հավատացին նրան։ Սրանից հետո Հիսուս Կափառնայում իջավ իր մոր եւ իր եղբայրների հետ, եւ այնտեղ մնաց միայն մի քանի օր։ Հրեաների զատիկը մոտ է, եւ Հիսուսը Երուսաղեմից ելավ։ Եվ տաճարի մեջ գտար նրանց, որ վաճառում էին աչարներ, ոչխարներ եւ աղավնիներ, ինչպես նաեւ լումայափոխներ, որ նստած էին, եւ ջուանից խարազան շինեց ու բոլորին տաճարից դուրս հանեց, նաեւ ոչխարներին ու աչարներին, իսկ լումայափոխների պղնձադրամները ցիրուցան արեց, եւ նրանց սեղանները շուռ տվեց, իսկ աղավնի վաճառողներին ասաց. Դրանք այստեղից վերցրեք եւ իմ հոր տնի տունը վաճառատան մի վերացեք։ Հրեաները նրան ասացին. «Ինչ նշան ցույց կտաս մեզ, թե իրավունք ունես այդ բանն անելու»։ Պատասխանեց նրանց Հիսուս եւ ասաց. «Քանդեցեք այդ տաճարը եւ 3 օրվա ընթացքում այն կվերականգնեմ»։ Հրեաները նրան ասացին. «46 տարում շինվեց այս տաճարը, իսկ դու 3 օրում ես այն վերականգնում»։ Բայց նա իր մարմնի տաճարի մասին էր խոսում։ Իսկ երբ մեռելների ցարություն առավ, նրա աշակերտները հիշեցին, թե այդ է, որ ասել էր, եւ հավատացին գրքին ու այն խոսքին, որ Հիսուս ասել էր։ Ու փարիսեցիների մեջ Նիկոդեմոս անունով մի մարդ կար, որ հրեաների իշխանավորն էր։ Սա գիշերով եկավ նրա մոտ ու նրան ասաց. «Ռաբի, գիտենք, որ Աստուծո ես եկել որպես վարդապետ, որովհետև ոչ ոք չի կարող կատարել այն նշանները, որ դու ես անում, եթե Աստված նրա հետ չլինի»։ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրան. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող Աստծո արքայությունը տեսնել»։ Եվ Նիկոդեմոս ասաց Հիսուսին. «Ինչպես կարող է մի մարդ, որ ծեր է, նորից ծննվի, միթե մորը որովայնի մեջ պետք է մտնի, որ նորից ծնուն դառնա»։ Հիսուս պատասխան տվեց եւ ասաց. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը ջրից ու հոգուց չծնվի, չի կարող Աստծո արքայությունը մտնել, որովհետև մարմնից ծնվածը մարմին է, իսկ հոգուց ծնվածը հոգի»։ Դու մի զարմացիր, որ քեզ ասացի պետք է ձեզ վերստին ծնվել, որովհետև քամին ուր ուզում է փչում է, եւ նրա ձայնը լսում ես, բայց չգիտես որտեղից է գալիս կամ ուր է գնում։ Այդպես է եւ ամեն ոք, որ հոգուց է ծնված»։ Նիկոդեմոսը հարցրեց նրան. «Այդ ինչպես կարող է լինել»։ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրան. «Դու ես Իսրայելի վարդապետ եւ այդ չգիտես»։ «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, խոսում ենք, ինչ որ գիտենք, եւ վկայում ենք, ինչ որ տեսել ենք, եւ մեր վկայությունը չեք ընդունում»։ «Իսկ արդ, եթե երկրավոր բաներ ասացի ձեզ եւ չեք հավատում, ապա ինչպես պիտի հավատակ, եթե երկնավոր բաներ ասեմ»։ «Արդ ոչ ոք երկնքից չի իջել, չի ելել, եթե ոչ նա, որ իջավ երկնքից, մարդու որդին, որ երկնքից էր»։ «Քանի որ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպեսզի
ով նրան հավատում է չկորչի, այլ ընդունի ավիդենական կյանքը, որովհետև Աստված իր որդուն չուղարկեց աշխար, որ դատապարտի աշխարը, այլ որպեսզի աշխարը նրանով փառկվի։ Եվ երկու օր հետո նա եկավ այնտեղից և գնաց Գալիլի է, քանի որ Հիսուսն ինքնիստ վկայել էր, թե Մարկարեն իր երկրում պատիվ չունի։ Սակայն երբ նա Գալիլեա եկավ, Գալիլեացիները նրան ընդունեցին, որովհետև նրանք ևս տեսել էին այն բոլոր նշանները, որ նա արեց Երուսաղեմում տոնի ժամանակ, քանի որ նրանք էլ եկել են տոնին։ Հիսուս դարձյալ եկավ Գալիլեայի Կանա քաղաքը, ու ջուրը գինու էր վերածել։ Պարատական մի պաշտոնատար կար, որի որդին հիվանդ էր Կափարնայումում։ Երբ նա լսեց, թե Հիսուս Հրեաստանից Գալիլեա եկել, եկավ նրա մոտ և աղաչում էր, որ Կափարնայում իշնի ու իր որդուն բժշկի, քանի որ մերձի մահ էր։ Հիսուսը նրան ասաց. «Եթե նշաններ և զարմանալի գործեր չտեսնեք, չեք հավատում»։ Պաշտոնատարը նրան ասաց. «Տեր, իջիր, քանի դեռ իմ որդին չի մեռել»։ Հիսուսը նրան ասաց. «Գնա, քո որդին կենդանի է»։ Եվ մարդը հավատաց Հիսուսի ասած խոսքին ու գնաց։ Եվ մինչդեռ նա իշնում էր, նրա ծառաները ընդառաջելան նրան, ավետիս տվեցին և ասացին, թե նրա տղան կենդանի է։ Նա հարցրեց նրանց, թե որ ժամին ապակինվեց, նրան ասացին, երեք հետմիջորեի ժամը մեկին ջերմը նրան թողեց։ Հայրը գիտակցեց, որ այդ ժամին էր, երբ Հիսուս նրան ասաց, «Քո որդին կենդանի է»։ Եվ հավատաց ինքը ու իր ամբողջ ընտանիքը։ Այս դարձյալ երկրորդ նշանն էր, որ արեց Հիսուս Հրեաստանից Գալիլեա գալուց հետո։ Դրանից հետո տոն էր, և Հիսուս Երուսաղեմ ելավ, և Երուսաղեմում ոչխարների ավազանի մոտ մի տեղ կար, որ եբրայերեն անվանվում էր Բեթեսդա, 5 սրահներով, որոնց մեջ պարկած էր մի մեծ բազմություն, հիվանդների, կույրերի, կաղերի և գոսացածների, որոնք սպասում էին ջրերի խառնվելուն։ Եվ տիրոջ հրեշտակը ժամանակ առ ժամանակ իջնում էր ավազանը և ջուրը խառնում։ Եվ ով ջրերի խառնվելու ժամանակ առաջինն էր իջնում, բժշկվում էր հիվանդությունից անգամ նշան չպահելով։ Այնտեղ կար մի մարդ, որ 38 տարուց ի վեր հիվանդ էր։ Երբ Հիսուս տեսավ, որ նա պառկած ընկած է, և իմացավ, որ դա շատ ժամանակից ի վեր էր, նրան ասաց. «Կամենում ես առողջ լինել»։ Հիվանդը պատասխանեց նրան. «Տեր, ես ոչ հոգ չունեմ, որ երբ որ ջուր խառնվում ա ինձ ջուր է չասնեմ, մինչև ես դանդաղում եմ ուրիշներին ինձ այնց առաջ ջուր է իշնեմ»։ Հիսուս նրան ասաց. «Վեր կաց, վերցրու քո մահիճը և գնա»։ Եվ մարդը առողջացավ, վեր կացավ, վերցրեց իր մահիճը և մանր գալիս, և այն օրը շաբաթ էր։ Հրամները բժշկված մարդուն ասեցին. Շաբաթ օր է։ Եվ օրինավոր չէ, որ վերցնես մահիճդ։ Նա նրանց ասաց. «Նա, որ ինձ բժշկեց, նա ինձ ասաց. վերցրու քո մահիճը և գնա»։ Նրան հարցրին ու ասեցին. Ասացին. «Ով է այն մարդը, որ քեզ ասաց, վերցրու քո մահիճը և շրջիր»։ Իսկ բժշկված բժշկված բացը չէր իմանում։